Սթարնյուզը առանձնացրել և ներկայացնում է շոու բիզնեսի անորվ ամենահետաքրքիր և ուշագրավ իրադարձությունները բոլոր մանրամասներով։ Գևորգ Մկրտչյանի կինը Քրիստինա Հովանիսյանը ինստագրամյան իր էջի սթորի բաժնում նոր հոլովակ է հրապարակել, բացելով որոշակի չակերտներ, թե ինչ հաղորդման է պատրաստվում մասնակցել։ Ես անկյունայի մեջ նստած եմ ու գևորգնացրա Սիլվի հետ հանդիպման, բայց եվ ինչ գիտի, որ ես մեքենայի մեջ անգամբեր սպասում եմ մեր հանդիպմանը։ Անասելի լարված եմ, ուղ չէ պատկերացնի հիմա սերտս ոնց է արագ զարկում, այդ ուղակի խոսկերով բացատրելու չի, անգամ ձայնս։ Ես շատ մեծ հուսում եմ, որ Սիլվին չի հասկանա, որ ես ինչ-որ մոտակայքում սպասում եմ մեր հանդիպմանը, ու շատ եմ ուզում, որ ինքը հավատա, որ ես իսկապես չեմ կարողացել եկել, որպեսզի անակնկալը մեր ստացվի։ Երեք Անահիտ Կիրակոսյանի թորնիկի Արայիկի Ծննդյան երկու ամյակներ, դերասանուհին մի քանի կադրեր էր հրապարակել ինստագրամյան իր էջում։ Այսօր կյանքս, հրաշքս, սիրտս Արայիկս դարձավ 2 տարեկան։ Հրապարակմանը կից գրել էր դերասանուհին ու նաև ներկայացրել 1 տարի առաջ արված լուսանկար, զարմանալով, թե ինչպես է ժամանակը անցնում։ Հետևորդների հետ նոր հոլովակով և իր մտքերով էր կիսվել նաև դերասանուհի Ագնեսա Շահնազարյանը։ Չի ստացվում ոչ մի կերպ սոցհարթակներում ակտիվ լինել, բայց քանի որ այսօր այսպես ասած ստարտը տրվեց, դրա համար երևի թե փորձեմ էլի ակտիվ լինել։ Ինչպես տեղեկացաք, այսօր մեր շատ սիրելի Մենչի ծննդյանօրներ, մենք այստեղ տաղավարում նշեցինք, Մենչին ճանապարհեցինք տուն, մենք շարունակեցինք մեր նկարահանումները։ Այս մի քանի օրերի բացակայության ընթացքում շատ բաներ են տեղի ունեցել, իսկապես շատ հետաքրքիր իրադարձություններ, որոնք ես ուղղակի չէի լուսաբանում, հաղորդումների հյուր եմ եղել, շնորհանդեսի եմ եղել, մի խոսքով լիքը-լիքը բուրըն ինչ-որ աշխատանքային տասնորյակ էր ինձ մոտ, ճնշումս էլ անընդհատ ընկնում էր, շատ վախեցնելու չափ շատ ընկնում էր հիմա։ Մոդել հաղորդավարուհի Լուսինե Թովմասյանը սոցիալական հարթակներում հանդես էր եկել նոր լուսանկարներով ու դրանցից անկեղծ գրառում կատարել։ Նա մասնավորապես նշել էր. Ես երբեք չեմ սիրել ինքս ինձ հետ մնալ մենակ, բայց վերջերս նոր հասկացել եմ դրա պահանջը, ինքդ քեզ հետ երկխոսության կարևորությունը։ Հենց այդ ժամանակ ես հասկանում և գտնում մի շարք հարցերի պատասխաններ, սկսեցի սիրել այս մենակ պահերը, չգիտեմ դա լավ է, թե վատ, նշել էր Լուսինեն։ Դերասանուհի Իննա Խոջամիրյանը նշում էր ծննդյան տարեդարձը, օրվա արթիվ նա ինստագրամյան իր էջում հրապարակել էր նոր լուսանկարներ ու դրանցից գրել էր. Քանի որ 2024-ը ինձ համար ինչքան հաջողակ ու հրաշալին ու ինչ-որ ծանր ու դժվար տարի էր, մեծ հաշվով ես ի վերջո որոշեցի, որ տարին ինձ համար սկսեց 3, հա ինչ կլինի, որ ծնունդս էր համել նոր տարի, շնորհակալ եմ բոլորին ջերմ խոսքերի, շնորհավորանքների, հեքիաթային մաղթանքների և ի վերջո պարզապես իմ կողքին լինելու համար, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր ինձ թևեր տվեցին թևաթափ ժամանակ, հոգատարություն ու սեր տվեցին անսեր ու տխուր ժամանակներում, ստիպեցին հավատալ ինքս ինձ, երբ ես ամենաշատն էի սկսել ինձ թերագնահատել։ Ու եթե անկեղծ, ես իսկապես չգիտեի ու չէի ընկալում, որ իրոք այսքան սիրված եմ, որ այսքան սրտացավ պատրաստական ու շատ իր ու անկեղծ մարդկանցով եմ շրջապատված, շնորհակալ եմ իմ մեծ ընտանիք, և ի վերջո ինչու ոչ, շնորհակալ եմ ինձ, ես հաճախ եմ մոռանում, որ այս աղջնակ, ով 3-29 տարեկան հասուն մարդուկ դարձավ, բացարձակ ոչնչից մի ամբողջ հեքիաթ է ստեղծել, ու իմ հեքիաթը ոչ միայն չի ավարտվել, այլ նոր էջ մտավ, ու ես շնորհակալ եմ, նշել էր դերասանուհին։ 63 տարեկանում մահացել է Ռուսաստանի վաստակավոր արտիստ Ռոման Մադյանովը։ Մադյանովը նկարահանվել է Լեգենդ թիվ 17, Կոպեյկա, Լևիաթան 12, Այրված արևից 2 և մի շարք այլ ֆիլմերում։
Մի շարք այ հայտիներ պարբերաբար սոցիալական հարթակներում զվարճալի տեսանյութեր ու լուսանկարներ են հրապարակում դրանց արված կից գրառումներով։ Այդ հայտիների թվին է պատկանում նաև դերասան հումորիստ Տարոն Իսպիրյանը, Պոնչը։ Նրա հերթական հրապարակումը ևս այդպիսին էր, նա դիմել էր կին վարորդներին։ Առաջարկում եմ մեր հայ աղջիկ վարորդներին, կարակ մի անգամից սաղի սպանեք պրծնի է թայելի, էլ խիեք ավտոքշում որ։ Տարիներ շարունակ լռություն և գաղտնիություն պահպանելուց հետո ի վերջո Տոմա Պետրոսյանն ու Պոնչը որոշել են իրենց երջանկությամբ ինչ-որ չափով կիսվել նաև հանրության հետ։ Զույգը վերջին շրջանում առավել հաճախ է համատեղ հրապարակումներ անում, կիսվելով առօրյա ճամփորդական ու աշխատանքային կադրերով, ավելացել են նաև միմյանց հասցեին արված ջերմ մեկնաբանությունները։ Չնայած այս ամենին ոչ Տոման և ոչ էլ Պոնչը դեռևս չեն մեկնաբանել իրենց ամուսնության լուրը, բայց որ նրանց հարաբերությունները երջանիկ ընթացք ունեն, պարզ է դառնում ամենատարբեր հրապարակումներից։ Օրերս էլ Տոման հաստատել էր դա դերասան հումորիստ Սիրոյանի հրապարակումներից մեկի մեկնաբանությունների հատվածում, գրելով հետևյալը. «Ժողովուրդ, ամուսնանալուց լավ բան չկա, զանգեք, ամուսնացեք շուտ»։ Նշենք, որ նախկինում տված իր գրեթե բոլոր հարցազրույցներում Տոման խուսափում էր խոսել անձնական թեմաներով, նշելով, որ այդ դաշտը միայն իրեն է վերաբերվում ու երբ որ ժամանակը գա, ինքը մի գուցե բացի փակագծերը։ Երբեք փակագծերը անձնականի հետ կապված չեն բացել, շատ պարզ պատճառով. «Եթե պետք լինի, մարդը կասի, եթե պետք չի, ուրեմն պետք չի, որ ասի»։ Ես նույնպես այդ կատեգորիային եմ պատկանում, որ եթե պետք լինի, կբարձրաձայնեմ, եթե չեմ բարձրաձայնում, ուրեմն պետք չի։ Իսկ թե Պոնչը ինչ գրառումներ է անում, լավ է անում, մեկ-մեկ ես էլ եմ գրում, ոչ հաստատում եմ, ոչ հերքում, իմ և Պոնչի սիրավեպը», նշել էր Թամարան։ Հաղորդավարուհու այն հարցին, թե Տոման ցանկություն չունի ընտանիք կազմելու, դերասանուհին պատասխանել էր. «Հայ, իհարկե, ես շատ երեխայասեր աղջիկ եմ, ուղղակի երևի ինձ մոտ ժամանակի պակաս կար անձնական կյանքով զբաղվելու համար, տարվել էի բեմով, ինչպես և շատ շատերը մեր մասնագիտության մեջ, բայց այնպես չէ, որ տոտալ ցանկությունը բացակայում է, ես շատ լավ եփող թափող աղջիկ եմ»։ Այս պատասխանից հետո Լուսինե Թովմասյանը որոշել էր ուղիղ հարցադրում անել, ասելով. «Եկեք ներխուժենք ձեր անձնական կյանք, երևի թե բոլորին արդեն հայտնի է քո և Պոնչի բացահայտարար հարաբերությունների մասին, չեք մտածում արդեն ընտանիք կազմել»։ Հարկ է նշել, որ այս ուղիղ հարցը Տոմային շփոթեցրել էր ու նա փորձել էր ոչինչ չասել, բայց դրանով արդեն իսկ հաստատել էր տարածվող լուրերը. «Գիտեք, անձնական թեման ես երբեք չեմ բարձրաձայնում ու դա միշտ այդպես եղել, նույնիսկ երբ ես հանրային չէի, դրա մասին խոսել չէի սիրում, որովհետև ես շատ լուրջ եմ այդ ամեն ինչին վերաբերում, շատ փայփայում եմ իմ անձնական կյանքը, դրա համար ժամանակը կգա, բոլորը ամեն ինչ կիմանան, երևի թե»։ Տոման նաև խոսել էր կնոջ և տղամարդու հարաբերությունների մասին և նշել, որ այո, իր համար կարևոր են մարդկային լավ որակները, բայց ընդհանուր առմամբ կնոջ և տղամարդու մեջ կարևոր է քիմիան։ Դերասանուհին հստակ կարողացավ նշել միայն այն, ինչը չի սիրում տղամարդկանց մեջ։ «Երևի թե տղամարդկանց մեջ դուրս չի գալիս կանացի թուլությունները, երբեմն նկատում եմ բաներ, որոնք անգամ իմ մեջ չկան, ու եթե տղամարդու մեջ կան կանանց բնորոշ գծեր, ես սկսում եմ զգուշանալ նրանցից»,» նշել էր դերասանուհին։ Իր վերջին հարցազրույցի ժամանակ Թամարա Պետրոսյանը անդրադարձել էր նաև Արցախում ստեղծված իրավիճակին և անդրադառնալով հարցին, թե արդյոք դժվար չէր Արցախի բլոկադայի հենց առաջին օրերից բեմ բարձրանալ, Տոման նշել էր, որ ինքը այլ տարբերակ չի ունեցել. «Որպես օրինակ եկեք վերցնենք հակառակ տարբերակը. չենք հաղթահարում, ընկնում ենք ընկճախտի մեջ, բեմ չենք բարձրանում, չենք աշխատում և ինչ ենք անում դրա փոխարեն. Երբ չես հաղթահարում և ապատիայի մեջ ես ընկնում, դա քո պարտության սկիզբն է. Իսկ ես չեմ ուզում պարտվել, ես չեմ ուզում հանձնվել. Եթե ես իմանամ, որ չանեմ այդ ամեն ինչը, այնտեղ ամեն ինչ բացվելու է, ես կլինեմ առաջինը. Ես երբ զանգում եմ Ստեփանակերտ, այնտեղից միշտ այնպիսի պատասխաններ են հնչում, որ ես միանգամից հավաքվում եմ»։ Զրույցի ընթացքում Թամարան նաև նշել էր, որ հենց Արցախը Ստեփանակերտը իր մանկությունը հիշելիս է, որ չի կարողացել իրեն զսպել և լաց է եղել ազգային երգիչ նախագծի ընթացքում։ Դեռ ամիսներ առաջ պետական եկամուտների կոմիտեն տուգանք էր արձանագրել Թամարա Պետրոսյանին և Պոնչին, տարածված հայտարարության մեջ մասնավորապես նշված էր.
Հարսանյաց հանդիսավարների զույգին, որոնք հաշվառված են որպես անհատ ձեռնարկատեր Տարոն Իսպիրյան և անհատ ձեռնարկատեր Թամարա Պետրոսյան, առաջարկվել է վարել հարսանեկան հանդիսությունը, որի դիմաց պահանջված գումարը կազմել է 2 միլիոն դրամ։ Այդ նպատակով կանխիկ վճարված 500 000 դրամ կանխավճարի դիմաց չի տրամադրվել ՀԴՄ կտրոն և չեն պահպանվել անկանխիկ գործառնությունների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով սահմանված կանխիկ դրամով գումարը ընդունման սահմանափակումները։ Արձանագրված ստուգանքի չափը կազմում է 1 միլիոն դրամ։ Թեմայի վերաբերյալ դեռ այն ժամանակ իր կարծիքներ հայտնել Star News-ը և նշել, որ դերասանները ՊԵԿ-ի կողմից ստուգման են ենթարկվել, հենց այն ժամանակ, երբ որոշեցին որպես հայտնի անձ իրենց ձայնը լսելի դարձնել Հայաստան-Արցախ փակ ճանապարհի հարցով։ Թեմայի վերաբերյալ իր կարծիքներ հայտնել նաև հաղորդավար Հրաչ Մուրադյանը, նշելով, որ որևէ մեկին անձամբ չի ճանաչում։ Հրաչը Ինստագրամյան իր էջի ստորի բաժնում հրապարակել էր Պոնչի և Թամարայի լուսանկարը, որին կից գրել էր. Ազատ խոսքի գինը այս երեխեքը հենց հիմա վայելում են։ Հարցազրույցի ընթացքում Տոման անդրադարձել էր նաև այս թեմային և պատասխանելով հարցին, թե արդյոք այդ դեպքը դիտավորություն էր, Տոման պատասխանել էր, որ ինքը հստակ որևէ բան չի կարող ասել, սակայն դա պատահականության նման էլ չէր, և ինքը չի ցանկանում այլևս խոսել այդ թեմայով։ Վերջին շրջանում բավականին շատ էին քննարկումները նաև Թամարա Պետրոսյանի և Սևակ Ամրոյանի հարաբերությունների մասին։ Ազգային երգիչ երաժշտական նախագծում շոուն ապահովելու համար Թամարա Պետրոսյանը հաճախ էր հումորներ անում Սևակ Ամրոյանի և իր հարաբերությունների հետ կապված, և այս թեմային անդրադառնալիս Թամարան նշել էր, որ Սևակը գիտի, թե ինքը ինչ հումորով անձնավորություն է, և լավ է, որ Սևակը և նրա կինը Քրիստինան նույնպես հումորով են վերաբերվել ստեղծված իրավիճակին, նշել էր Թամարան։ Սիրելի հետևորդներ, ինչպես տեսնում եք, դիրքը չի փոխվում, փոխվում է միայն վայրը, նույնիսկ վայրի իմաստը չի փոխվում, բայց վայրը փոխվում է, այսինքն էլի այրոպորտ է, բայց այս անգամ արդեն Ռոմա։ Եվ չխանգարենք, Մարսելի ճանապարհը դժվար է, երկար, դպրոցի պես, քիչ մնաց գալիս եմ։ Այլու ժողովուրդ ջան, ես հիմա գտնվում եմ Հռոմում, այսինքն օյլոպորտում, ու ահա որ գլուխը ցավում է, որովհետև ինքնաթիռում կային վրացիներ, արա էդ իշքանը խոսում, ու ամենաներվենացնող էնա, որ բան չես հասկանում, արա սեցի ցամպի ցակի ցանցի, հոնցի ցանցի ֆանցի ցանցի, արա թողեք հանգստանանք։ Et voilà les fleurs, les légumes, et encore fromage. Ça c'est bazar. Bienvenue à Marseille. Ես էլ եմ ես հերթին պանգնացի միջոլություն։